Շատ զվարճալի է տեսնել, թե ինչպես մի շարք քաղաքական գործիչներ միամտաբար համարում են, որ լեզվակռվի մեջ կարող են պարոն Փաշինյանին հաղթել։ Պարոն Փաշինյանը իր պոպուլիզմով, իր բառապաշարով, ռետորաբանությամբ, ծաղրի, հեգնանքի, իր բոլոր կարողություններով առայժմ գրեթե անհաղթահարելի է իր մրցակիցների համար։ Չգիտեմ, նոր ծագող աստղեր կլինեն, թե չեն լինի այս քարոզարշավի ընթացքում, բայց միամտություն է պարոն Կարապետյանի համար համարել, որ կարելի է այդպիսի ծաղրական հեգնական սունկ երբերել, ասես պարոն Կարապետյան եւ թիմի անդամներ լուրջ համարում եք, որ դրանով դիվիդենդ եք բերում ձեր քաղաքական ուժին եւ գործչին, շատ լուրջ եմ հարցնում, էլի։ Կարծում եք, որ դրան, ասենք, մի 75 տեսակի պատասխան չունի Փաշինյանը, ունենալու է եւ տալու է։ Եվ դուք էլ հետո եկուց հակաճառելու եք, մի այսօր էլ ասած, չէ՞, ինչ որ բան։ Հա, եկուց նորից է հակաճառելու։ Եվ առավել եւս իր ռեսուրսները այս ձևով, հա, ասենք 1 միլիոն, ինչքան է։ 1 միլիոն 100,000, 200,000, 1.2 միլիոն հետևորդներ ունի, էլի, հա, ինքը հետևում է 9 հոգու, հա, եւ այլն։ Շատ բարդ է լինելու այս մակարդակի զրույցով քաղաքական օգուտ շահել, էլի։ Այս իմաստով խորհուրդս ճիշտ է, ով են որ խորհուրդ տամ Սամվել Կարապետյաններին եւ մյուսներին, Փաշինյանին առավել եւս, կենտրոնանալն է շատ կոնկրետ հայկական հայաստանյան խնդիրների վրա եւ դրանց լուծման ուղիներ առաջարկելը։ Սունկ է բերել, то չգիտեմ ինչ է արել, սունկ է ու դում ելնում խոսում է, Փաշինյանն էլ ասում է ինքը չի հասկանում ինչ է խոսում, ու այդպիսի լիքը տշելոցիներ երևի ես մարդիկ համարել են, որ հայ ժողովրդին տա է պետք։ Մարզերում երբ ես քննարկումներ եմ ունենում տարբեր մարդկանց հետ, ժողովրդի հետ, երիտասարդների հետ, միշտ հարցնում եմ, թե ժողովուրդ դուք ինչ եք կարծում, մարդիկ ինչի հիման վրա են ընտրությունը կատարելու քաղաքական ընտրության մասին է խոսքը։ Հիմա ձեզ եմ հարցնում, սիրելի հայրենակիցներ, մարդիկ ինչով են առաջնորդվում քաղաքական ընտրություն կատարելիս։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։